Ես կարծում եմ այդ մեխանիզմները, այդ մեթոդոլոգիան, որ պատրաստենք խաղաղությանը եւ այլն, դա գիտեք շատ վաղուց կիրառվող տեխնոլոգիա է, որը ժամանակին նաեւ պրակտիկ, ասենք մեծ ֆինանսներ է ծախսում, որպեսզի, այսպես ասենք, հասարակական սեկտորների միջոցով, այդ թվում տարբեր հիմնադրամների միջոցով, որոնց մասին Հայաստանը հիմա շատ է խոսում, դրանց միջոցով որպեսզի կարողանա երկու երկրների այդ խաղ հասարակությունների միջոցով սկզբից են ավելի ազատ օրենքների տենց իմ պատկերացման հանգամանքներս այդ հասարակությունների միջոցով իրար ինչ-որ ձևի մերձեցնեն, գիտեք, ինչ-որ կոնտակտներ են լինում, տարբեր ծրագրեր են անում, նետրալ տարածքներում և այլ, այդ ամեն ինչը, այսպես ասենք, նոր բան չէ։ Հիմա երբ ասում են, որ պատրաստենք ժողովրդներին խաղաղության, գիտեք, թե Հայաստանում, թե Ադրբեջանում բավականին ներվային են ընդունում, որովհետև ենթադրվում է, որ արդեն ինչ-որ մի բան պայմանավորվել է բոլորի հետևում, ասենք ստվերում, և արդեն գործը հասել է նրան, որ այս ամեն ինչ պայմանավոր մնացել է պատրաստել հասարակություններին, որ պետք է ընկալեք այս ինչի մասին մենք պատրաստ ենք արել, ասենք Հայաստանին, ասենք Հայաստանի հասարակությունին պետք է պատրաստել ոչ թե տերիտորիաներ են զանձնելու Ադրբեջանի հասարակությանը, որ պետք է արդեն ըմբռնեք և հաշտվեք այն մտքի հետ, որ Ադրբեջանը, որ Արցախը կարող է Ադրբեջանի տարածքից դուրս կարգավիճակով լինել, անկախ նրանից, թե միջանկյալ տարբերակով, թե առավելևս ես մի այլ տարբերակով, մի այլ կարգավիճակով, այսինքն ենթադրվում է դրա, դրա համար է բավականին նյարդային ընդունում դա, որ մեր մեջքի հետև ինչ-որ մի բան պայմանավորվել է թաքում, մեզ չեն ասում։ Հիմա գիտեք, այս սխեման, երբ չկա իսկապես որևէ լուրջ որոշումներ, լուրջ պայմանավորվածություններ, երբ չկա խաղաղության պայմանագիր, առավելևս և սկզբունքներ, պայմանավորվածություններ, ես չեմ հավատում, որ այդ սիստեման, այսինքն խաղաղության պատրաստել մարդկանց հնարավոր է, երբ մարդիկ կրվում են իրար հետ, կռիվն է շարունակվում է ընդհանուր առմամբ, երբ ընդամենը 3 տարի առաջ յուրականչուր կողմը հարյուրավոր զոհեր է ունեցել, հա, այդ թշնամության և թշնամության ֆոնի վրա, որը մնացան անվստահությունը, անվստահությանը հանգեցնում, հնարավոր չէ որևէ խաղաղության պատրաստել։